Օգոստոսի 10-ից 11-ը բոլորին հրավիրում են Սիսիան մասնակցելու հոբելյանական 5-րդ Նավասարդ հայ-իրանական մշակութային խոհանոցային փառատոնին և բացահայտելու Հայաստանի ու Իրանի մշակույթը, ազգային խոհանոցն ու հյուրընկալությունը։ Այս տարի իրանական կողմը էլ ակտիվ մասնակցություն է ունենալու, եթե նախորդ տարի 32 տաղավարով էին հանդես գալիս, այս տարի 40։ Հայկական կողմը ավելի քան 50 տաղավարներով։ Այս տարի պատրաստվել է ավելի հագեցած ծրագիր, սպասում են Հայաստանի և Իրանի ազգային խոհանոցների ցուցադրություններ և համտեսներ, ելույթներ, հայկական և իրանական պարային համույթներ ու ազգային երաժշտական խմբերի մասնակցությամբ, ցուցահանդես-վաճառք, զբոսաշրջային ու գաստրոնոմիական ներկայացումներ, ինչպես նաև տեղական արտադրողների տաղավարներ ու ինտերակտիվ ծրագրեր։ Այս տարի փառատոնի շրջանակներում կազմակերպվում է Խաղաղության գավաթ միջազգային խոհարարական մրցույթ։ Պրոֆեսիոնալ մակարդակով լինելու են ոսկե մեդալներ, արծաթե, բրոնզե և արդեն եզրափակիչ դուրս եկած ոսկե մեդալակիրները պայքարելու են գավաթի համար։ Անցած տարի փառատոնը համախմբել էր հազարավոր այցելուների Հայաստանից և արտերկրից, ինչպես նաև պետական կառույցների, դիվանագիտական առաքելությունների ներկայացուցիչների, զբոսաշրջության ոլորտի մասնագետների, գործարարների, խոհարարների և մշակութային գործիչների։ Անցած տարի մենք ունեինք և Երևանից, և Սյունիքի մարզի տարբեր բնակավայրից, և այլ մարզերից, բայց կային նաև շատ օտարերկրյա զբոսաշրջիկներ և բավականին լայն էր աշխարհագրությունը, և ճապոնացի կար, և սկանդինավյան երկրներից կային, իհարկե Ռուսաստանից, եվրոպական այլ երկրներից, Իրանից բազմաթիվ զբոսաշրջիկներ։ Այս տարի նույնպես զգալի թվով ակնկալում ենք և Հայաստանի տարբեր մարզերից, և իհարկե օտարերկրյա զբոսաշրջիկներ։ Փառատոնը նպատակ ունի ամրապնդել հայ-իրանական բարեկամությունը, ինչպես նաև նպաստել Սյունիքի զբոսաշրջային ներուժի զարգացմանն ու միջազգային ճանաչմանը։ Նախաձեռնության նկատմամբ մեծ հետաքրքրություն կա նաև Իրանում, որտեղ փառատոնին ամեն տարի մեծ ոգևորությամբ են սպասում։ Մի կարևոր բան էլ, որ այս տարի փառատոնի ընթացքում հենց բեմահարթակում բոլորի ներկայությամբ Սիսիան և Իրանից Լահիջան քաղաքները կստորագրեն քույր քաղաքներ դառնալու փաստաթուղթը։ Փառատոնը Տուրիզմի հայկական ֆեդերացիան և Հայ խոհարարական ավանդույթների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպությունն իրականացնում են Զբոսաշրջության կոմիտեի աջակցությամբ Սյունիքի մարզպետարանի և Հայաստանում Իրանի դեսպանության հետ համատեղ։ Ծաղկանուշ Միրզոյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։